նույնիսկ հանճարները հեքիաթներ ստեղծել չեն կարող, բայց հեքիաթների են ձգտում։ Հեքիաթաթերապիա ամեն երեքշաբթի և հինգշաբթի մեր եթերում։ Այսօր մեր տաղավարում կրկին հյուրընկալել ենք գրականագետ Լուսինե Վարդանյանին, բայց այս անգամ խոսելու ենք ոչ թե ժողովրդական հեքիաթի ու մշակումների, այլ հեղինակային հեքիաթի, տվյալ դեպքում Էքզյուպերիի փոքրիկ իշխանի մասին։ Ողջույն, Լուսինե։ Ողջույն։ Շատ ուրախ եմ, որ հրավեր ընդունել ես ու խոսելու ենք այս անգամ փոքրիկ իշխանի մասին։ Շատ դժվար է այս հեքիաթ վիպակի մասին խոսելը, որովհետև շատ խորն է, շատ պարզ ու այդ պարզության մեջ շատ իմաստուն, բայց այնուամենայնիվ կփորձենք ներկայացնել հեքիաթը մեր դիտանկյունից ու մեր ընկալմամբ։ Եթե հիշում ես, Անահիտ, ես ասացի, որ հեքիաթի հետ իմ հանդիպումը, հեքիաթը ինձ համար հարազատ ընկերոջ պես մի բան է, նման է հարազատ ընկերոջ հետ հանդիպման, իսկ փոքրիկ իշխանը հատկապես, որովհետև այս ստեղծագործությունը կյանքի յուրօրինակ փիլիսոփայություն է և սովորեցնում է ինչպես ապրել, կամ երբ ապրել ես, իմաստավորում է ապրածդ կարծես։ Այդ պատճառով համաձայնելուց հետո խոսել փոքրիկ իշխանի մասին նաև մի փոքր մտավախություն ունեցա, որ գուցե չկարողանամ ըստ արժանվույն խոսել այս հրաշալի ստեղծագործության մասին, որովհետև սա ոչ միայն հեքիաթ վիպակ է, այլ նաև փիլիսոփայական ստեղծագործություն։ Այս պարզ ձևի մեջ հեքիաթը չէ, որ իր հանճարեղությամբ նաև պարզ ստեղծագործություն է շատ։ Հանճարեղությունը հենց պարզության մեջ է։ Այո, և հեղինակներն էլ հաճախ դիմում են հեքիաթին այդ պարզությանը հասու լինելու համար, պարզ ձևով իրենց ասելիքը, իրենց մտքերը հայտնելու համար և աշխարհի ամենաբարդ երևույթների մասին, ամենալուրջ բաների մասին Անտուան դ Սենտ-Էքզյուպերին խոսել է փիլիսոփայորեն, բայց հեքիաթի ձևի մեջ, հեքիաթի միջոցով, իսկ որպես հերոս ընտրել է փոքրիկ տղային, որը գեղեցկության միջոցով է կյանքը ընկալում և կարողանում է տեսնել այդ կյանքի գաղտնիքը, խորհրդավորությունը, այնտեղ, որտեղ գաղտնիք ու խորհրդավորություն կա, նրա համար այդ ամենը գեղեցիկ է։ Մի փոքր միտքս առաջ ընկա, ուրեմն միանգամից վերջին դրվագներից մեկը հիշեմ այս ստեղծագործության, երբ տղան ասում է, այնտեղ հեռու աստղերում մի ծաղիկ կա, այդ պատճառով աստղերը գեղեցիկ են, երբ նայում ես նրանց, այստեղ անապատի ավազների մեջ աղբյուրներ կան երևի թաքնված, այդ պատճառով այս ավազները գեղեցիկ են, եւ ներշնչված փոքրիկ իշխանի խոսքից անապատում ակամայից նրա հետ ընկերացած օդաչուն հիշում է, թե ինչպես մանկության տարիներին կարծում էր, մտածում էր, որ իրենց տանը ինչ-որ միտեղ գանձ է թաքցված, այդ պատճառով տունը խորհրդավոր էր նրա համար, այդ պատճառով գեղեցիկ էր։ Այսինքն գեղեցիկի պաշտամունքը, գեղեցիկի փիլիսոփայությունը Էքզյուպերին շատ հետաքրքիր ձևով է արծարծել ու արտացոլել իր այս վիպակում։ Առաջին ճանաչումը փոքրիկ իշխանի հետ ինչպես կատարվեց։ Ստեղծագործություններ կան, որ երբ կարդում ես մեծ տարիքում, քեզ թվում է, թե այն ծանոթ է քեզ արդեն։ Այդպես եղավ նաև փոքրիկ իշխանը վիպակի հետ, կարդացի համասարանական տարիներին, և երբ կարդացի, հասկացա, որ մանուկ հասակում նույնպես լսել եմ, խորհրդանշական է, որ լսել էի հենց ռադիոյով, և տպավորվել էր, լսել էի բեմականացումը փոքրիկ իշխանի և Վարդի հետ զրույցներ, հատկապես մնացել հիշողությանս մեջ։ Ահա այդպես իմ բարեկամությունը այս ստեղծագործության հետ վերընդյուղվեց և այնքան ամուր դարձավ, որ կյանքի շատ պատասխանատու պահերին նույնիսկ ես թողել եմ այդ ամենը և ընթերցել եմ փոքրիկ իշխանը, օրինակ քնությունից առաջ ընթերցում էի փոքրիկ իշխանը և հաճախ իմ ընկերներին, զարմիկներին նվիրել եմ այս գիրքը։ Փոքրիկ իշխան հեքիաթ վիպակի մեջ կան մի քանի հերոսներ, կան տարբեր մոլորակներ և փոքրիկ իշխանը ճանապարհորդում է այդ մոլորակներով, յուրաքանչյուր մոլորակ ունի իր բնակիչը։ Ուստի կան տարբեր կերպարներ, բայց չեն կարող բոլորին անդրադառնալ, չնայած բոլորն էլ շատ կարևոր կերպարներ են, որովհետև խտացված են, հաշապահի կերպար է, թագավորի կերպար է, որը շատ տիպական է, բայց խոսենք Վարդի ու Աղվեսի կերպարի մասին։ Ես քեզ հասկացա, Անահիտ, եւ համաձայն եմ, որ առայժմ այդ կերպարների մասին չխոսենք, խոսենք ամենակարևոր կերպարների մասին, իսկ այդ կերպարները լրացնում են փոքրիկ իշխանի աշխարհաճանաչողությունը։ Նա թողնում է իր փոքրիկ մոլորակը, որտեղ նա 3 հանգացրաբուխ ուներ ընդամենը, 1 վարդ ուներ, թողնում է այդ իր փոքրիկ մոլորակը եւ գնում է ճանապարհորդելու, լինում է տարբեր մոլորակներում, որպեսզի ավելի լավ ճանաչի մարդկանց,
ավելի լավ ճանաչի աշխարհը, բայց հիշենք ինչ է աղվեսը նրան խորհուրդ տալիս, ասում է ճանաչել կարող ես միայն նրանց, ում ընտելացնում ես։ Այդ պատճառով դու ճիշտ ես, կանրադառնանք միայն այն կերպարներին, ում հենց ընտելացրել էր փոքրիկ իշխանը և ովքեր ընտելացրել էին փոքրիկ իշխանին։ Թեև դժվարը և շատ նրբություն է պահանջում վարդի մասին խոսելը, որովհետև ակամայից ինքնստինքյան պետք է խոսենք նաև սիրո մասին։ Վարդը առաջին հայացքից հենց առաջին ընթերցումից էլ երևում է, որ աղջկա կերպար է, որ սեթևեթում է, անընդհատ նյարդայնացնում է փոքրիկ իշխանին իր պահանջներով, խնդրում է շիրմայով ծածկել, պատսպարել իրեն քամիներից, վախենում է միջանցի քամուց, ասում է, որ ինքը 4 փուշ ունի և ոչ մի վագրից էլ չի վախենում, սակայն իրական այդ սեթևեթանքների տակ թաքնված է նրա հպարտ, բայց նաև սիրող ու նուրբ սիրտը։ Երբ փոքրիկ իշխանը պետք է հեռանար արդեն այդ ամենից զայրացած, խրոված, պիտի թողներ իր վարդին ու հեռանար, նա նույնիսկ այդ ժամանակ չի վախենում խոստովանել, որ սիրում է, հպարտ է, բայց խոստովանում է, որ սիրում է, և թեև չի հանդիմանում փոքրիկ իշխանին ու երևի չի նեղանում նրանից, որ փոքրիկ իշխանը ցանկանում է գնալ ու աշխարհը ճանաչել, ճանապարհորդել ու գուցե հասկանալ, որ սխալ է արել, որ նեղացել է իր վարդից, ինչն էլ հետո մենք տեսնում ենք, թե ինչպես է փոքրիկ իշխանը անընդհատ հիշում նրան և անընդհատ հոգ տանում նրա մասին, երբ գառնուկ է նկարում նրա համար իր ընկեր օդաչուն, նա մտածում է, մտահոգվում է, որ հանկարծ այդ գառնուկը չուտի իր վարդը, որը խոտեր էր ուտում, թող ուտի բաոբաբներին, որոնք ինքը փոքրիկ իշխանը ամեն առավոտ արմատախիլ է անում իր մոլորակից, բայց հանկարծ չվնասի իր վարդին, չուտի իր վարդը։ Փոքրիկ իշխանին և Էքզյուպերի հերոսներին գուցե սա Էքզյուպերիի պահանջն է իր ընթերցողից, տեսնել այն, ինչ աչքով անտեսանելի է, նկատել այն, ինչը միայն սիրտը կարող է տեսնել, սրատես է միայն սիրտը, ինչպես սովորեցնում է աղվեսը փոքրիկ իշխանին։ Այսինքն հեքիաթը որպես ներքնատեսության միջոց է։ Այո, հեքիաթի այդ հնարավորությունը հաճախ օգտագործել են նաև մյուս հեքիաթագիրները, հնարավորություն է տալիս անմիջապես տեսնել անտեսանելին, հենց հեքիաթի այն հանգամանքը, որ անհավանական է հեքիաթում, հավանական է, հարցեր չի առաջացնում, հրաշքները սովորական են հեքիաթում, սա արդեն մարդուն մոխում է տեսնել այն, ինչը աչքով չես տեսնի, ինչը միայն սրտով կարող ես տեսնել կամ ինչին պետք է պարզապես հավատալ, իսկ հավատալու համար պետք է ունենալ ազնիվ ու բարի սիրտ, կամ գոնե դարձնել սիրտը ազնիվ ու բարի։ Իսկ աղվեսի կերպարի մասին։ Աղվեսի կերպարը նույնպես հետաքրքիր կերպար է, որովհետև մի տեսակ ուսուցչի դեր է կատարում կարծես փոքրիկ իշխանի համար, սովորեցնում է նրան ինչպես ընտելացնել, ավելի շուտ բացատրում է ինչ է ընտելացնել, փոքրիկ իշխանը հասկանում է անմիջապես, ասում է մի վարդ կար երևի, որ ինձ ընտելացրել էր։ Երևի աղվեսը թարգմանում է փոքրիկ իշխանի համար, թարգմանում է, պատահական չեմ այս բառը գործածում, այն պարզ գործողությունները, որոնք բոլորս անընդհատ մեր կյանքում անում ենք, սակայն չենք գիտակցում կամ չենք արժևորում այդ ամենը որպես ընտելացնել։ Երբ հարցնում է փոքրիկ իշխանը, իսկ ինչպես են ընտելացնում, ամեն օր ասում է, արի նույն ժամին, որ ես իմ սիրտը կարողանամ պատրաստել քեզ համար, իսկ երբ բացատրում է, թե ինչ տեղի կունենա իր հետ, երբ փոքրիկ իշխանը կընտելացնի նրան, սա ամենագեղեցիկ դրվագներից մեկն է վիպակի, ասում է, ես հասկեր չեմ սիրում, դրանք ինձ համար ոչինչ չեն նշանակում, բայց քո մազերը դեղին են և նման են ծորենի հասունացած արտի, և երբ ես տեսնեմ այդ հասկերը, երբ դու ինձ ընտելացնես, դրանք ինձ հարազատ կդառնան այսուհետ, և քո գնալուց հետո ես լաց կլինեմ, սակայն այդ արցունքները, որոնք ընկերո գնալուց, բարեկամի գնալուց հետո է մարդ ունենում, դրանք մարդու հոգին լցնում են բարությամբ ու ազնվությամբ, լցնում են մարդու հոգին, իսկ դա ինչ-որ բան նշանակում է։ Բայց աղվեսը բացի սովորեցնելուց ու արժևորելուց այդ ընտելացնելու պահ, ընտելացնելու գաղափարը, մի կարևոր պատգամ է տալիս փոքրիկ իշխանին, նա ում դու ընտելացրել ես, հավերժ պատասխանատու ես արդեն նրա համար, ում ընտելացրել ես։ Շատ դժվար է ամբողջական մի բան ասել փոքրիկ իշխանի մասին, որովհետև նյութը շատ հարուստ է և բազմաշերտ ու անթետ կարելի է խոսել ու նոր բացահայտումներ անել ինքներդ մեզ համար։ Իդեպ կարելի է խոսել տարբեր դիտանկյուններից, օրինակ թե ինչպես է այս ստեղծագործությունը շաղկապվում հեղինակի կենսագրության հետ, որովհետև իսկապես Անտուան դե Սենտ-Էքզյուպերիի հետ այսպիսի դեպք տեղի ունեցել է, իսկապես նրա օթանավը վայրէջք է կատարել Աֆրիկայում և վթար է տեղի ունեցել օթանավի հետ, և ինքը
Антуан де Сент-Экзюперин շատ հետաքրքիր մի մարդ էր եւ այն գրողներից էր, որոնց կյանքն ու գործը միմյանցից չէին տարբերվում, շատ նման էր իր հերոսներին ու փորձում էր ապրել այնպես, ինչպես իր հերոսներն էին ապրում։ Ազնվության, բարության օրենքներով, ներքնատեսության, սրտի օրենքներով էր ապրում Էքզյուպերին, ապացույցը նրա կենսագրությունն է։ Դու ինքդ ես անընդհատ նշում, որ անսպառ է նյութը ու դժվար է ամփոփիչ խոսք ասել, այդ պատճառով արի ոչ թե ամփոփենք որպես ավարտ վերջ, այլ պարզապես մի փոքրիկ զրույց, որ մեզ նորից կմղի կամ մեր ունկնդիրներին նորից կմղի, ընթերցել ու վերընթերցել։ Նայեցեք երկնքին և ինքները ձեզ հարց տվեք. Դեռ ապրում է վարդը, թե արդեն չկա, հանկարծ ու գառնուկը կերել է այն, և դուք կտեսնեք, որ ամեն ինչ ուրիշ կերպ կդառնա։ Բայց որքան էլ տրորեն, տրորեն ու հրհրան, չես դառնա դու սրիկա մանկության փոքրիկ իշխան, հրաշքները չեն մեռնում, նրանք կան ու կմնան, թե ավակ կա քո սրտում և կասեր անանձնական։ Հրաշքները կմնան, քանզի կա փոքրիկ իշխան, որ սիրում է տիեզերքն ու աշխարհ։